Պարոն Թաթոյան, ես իմ հարցը կարճ է լինելու, նախ ասեմ, որ մենք շատ արդյունավետ քննարկում ունեցանք խմբակցությունում և բավականին հետաքրքիր փոխանակում մտքերի, ինձ հետաքրքրող հարցերի պատասխանները ես հիմնականում ստացել եմ, այս դահլիճում էլ ձեր պատասխանները գոհունակության զգացում են առաջացնում, մնում է մեկ հարց, մեկ կասկած, որը պետք է փարատվի, ես ձեզ ասել էի, որ այստեղ շատ խոսվեց այդ մասին, մարտի մեկ, բայց ես կոնկրետ ես և մյուսները այդ գործով ունենք հայցեր մարդու իրավունքների եվրոպական դատարանում, ես ունեմ երկու հայց և մենք խոսել ենք ասմասին, ես ուզում եմ, որ դուք հստակ ներկայացնեք կոնկրետ, այս պահին նայում են կամ լսում են նաև մի քանի տասնյակ քաղ բանտարկյալներ, որոնք Միեդում ունեն վճիռների են սպասում, ձեր առնչության մակարդակը բոլորս վերջի կոմունիկացիաների հետ կապված և այդ բանից ելնելով նաև ինչպես կարող է ձեզ հնարավոր կաշկանդել մեր իրավունքները պաշտպանելու, եթե պետությունը ուրեմն չհամակերպվի այն վճիռների հետ, որ լինեն, հաշվի առնելով ձեր մասնակցության աստիճանը։ Պարոն Արզումանյան, խմբակցությունում տեղի ունեցավ արդյունավետ քննարկում, ճիշտ եք ասում, և շնորհակալ եմ այդ շատ արդյունավետ քննարկման համար։ Ինչպես խմբակցությունում եմ ազնվորեն ասել, հիմա էլ ազնվորեն վերահաստատում եմ, որ ձեզանից նախորդ կոմունիկացիաներին ընդհանրապես, ես այդ ժամանակ պարզապես չէի աշխատում, ձերը, քանի որ իմ հիշողությամբ ամենավերջիններ կամ ամենավերջիններ, ես երբ սկսեցի իմ աշխատանքային պարտականությունները ստանձնել և մտնել այդ գործերի մեջ, արդեն ամենավերջի փուլն էր և ես մասնակցել եմ միայն այսպես տեխնիկական մասով, եթե անկեղծ ասեմ, պետք էր ուղղակի դատարան ուղարկել այդ խմբագրական կամ տեխնիկական մասով, միայն այն էլ ամենավերջի պահանջով, երբ արդարացի փոխհատուցման պահանջներն էին ներկայացվում։ Շնորհակալ եմ։ Խոսում եք, համեցեք։ Շնորհակալություն, պաստորեն, քաղաքական մասին, քաղաքական բացատրություններին և այն օին բազություններին, որ տեղ են գտել մի շարք գործերում, դուք մասնակցություն չեք ցուցաբերել, ինչը ողջունելի է, շնորհակալություն։